ձեր մասին, ձեր այս քննի մասին, իսկ քննի ես շատ լավ գիտեք, մեր սիրելի խոպանչիների մասին, ես անկեղծ ասած նրանց նկատմամբ վերաբերմունք այնքան է միանշանակ չէ որոշ մարդկանց մոտ, բայց ես կարծում նրանք մեր ժամանակի հերոսներ են, այդպես եմ ես նրանց գնահատում, նրանց շնորհիվ է, նրանց ստանալ աշխատանքի շնորհիվ է, որ ֆինանսավորվում են մեր, նույնիսկ մեր բյուջեի մի զգալի մասը, նրանց աշխատանքի շնորհիվ է, որ ձեր մեր ընտանիքները գոյատևում են, նրանց աշխատանքի վարձանքի շնորհիվ է, որ մեր երեխաները, այս չքնաղ երեխաները գնում են դպրոց, և մեր այս հրաշալի դպրոցները, ինչպես մեր հրաշալի դպրոցի տնօրեն այստեղ է, նա նույնպես ֆիլմում կա, այս դպրոցները իսկապես նույնպես գոյատևում են, այնպես որ սա մեր հարգանքի դուրքն է ձեզ և խոպանչիներին, և այս խնդիրը մենք պարզապես ցանկացանք բարձրաձայնել, ևս մեկ անգամ ընդգծել, գուցե ինչ-որ կերպ հնարավոր լինի, գուցե վերևներում դիտեն այս ֆիլմը և կարողանան ինչ-որ մի բան մտածել, որպեսզի այս մարդկանց աշխատանքով ապահովեն, քանի որ հենց իրենք են ասում աշխատողները, նրանք մեր ֆիլմի հերոսը Սուրեն ասում է, եթե այս իմ աշխատածի կես գումարը տան Հայաստանում, ես պատրաստ եմ մնալ Հայաստանում, միայն թե լինեմ իմ ընտանիքի կողքի։ Այ իսկապես իրենց համար այս երջանկություն թե հաց, այս այլընտրանքի առջև են նրանք միշտ կանգնած, բայց նրանք ստիպված են հացի հետևից գնալ, որպեսզի կարողանան իրենց ընտանիքներին պահել։ Նրանք զրկվում են շատ բանից, բայց գիտակցաբար զրկանքները կրում են հանուն իրենց հայրենիքի, հանուն իրենց ընտանիքների։ Այնպես որ շնորհակալ եմ, որ եկել եք բոլորդ, մենք սպասում ենք ազատանցիներին, կարծում եմ նրանք կգան ընթացքում, եկեք մենք արդեն սկսենք ֆիլմը, և միայն պարզապես ներկայացնեմ ձեր մեզ ստեղծագործական խումբը ամբողջությամբ, Հասմիկը, որ ինձ շատ շատ օգնել է, և մեր Հասմիկ ջան, խնդրում եմ, Հասմիկ Սմբատյան, կարող եմ ասել, որ միասին ենք այս ամենը արել, և մեր հրաշալի օպերատորները, Գարիկ Հարությունյանը, որը նկարահանել է, և Գարիկ Ասիբեկյանը, որը նկարահանել է, թե Ռոստովում, թե այստեղ Օրոմում, թե ամենուր, թե Ազատանում, և Սաթիկը մեր հրաշալի, մեր լավագույն Հայաստանի թղթակիցներից, լրագրողներից մեկն է, և շատ է օգնել, որ այս ֆիլմը մենք նկարանենք, իր շնորհիվ մենք պարզապես, և մեր մյուս լրագրողները, Հովհաննես Մովսիսյանը և Ռուսլան Գիշյանը, այո, որ նույնպես գնացել է յուղեր և կարողացել է խոսել կանանց հետ հրաշալի կետորները, և հիմա պարզապես ես առաջարկում եմ ձեզ դիտել այս ֆիլմը, ընթացքում եթե մարդիկ կգան, մենք խնդրենք կինոթատրոնի տնօրինության նրանց տեղավորեն, հա, պայմաններով, և հիմա կարող ենք, եթե հնարավոր է բջջայինները ընթացքում, որտեղ սա գեղարվեստական ֆիլմ չի, մութ ֆիլմ չի, և խնդրում եմ, էլի թե ուզական ֆիլմա, եթե մենք ուզում ենք մի ժամով կտրվենք և այս մարդկանց լսենք խոպանչիներին, մեր հրաշալի, մեր ընտանիքներին, ապա եթե կարելի անջատել բջջայինները։ Շնորհակալ եմ, դեր սկսենք։ Ադրիմյան